Ես երկու կոնկրետ հարց ունեմ։ Առաջին հարցը վերաբերում է Իրանին հումանիտար օգնությանը։ Ինձ հետաքրքիր է, Իրան հումանիտար օգնություն ուղարկվել է թե ոչ, եթե ոչ, ինչու չէ։ Եթե ձեր պատասխանը այն է լինելու, որ կարիքը լինի կուղարկենք, կարիքի մասին վկայում է Հայաստանում Իրանի դեսպանության հայտարարությունը։ Եթե ոչ, ինձ հետաքրքիր է ինչու այս խտրական մոտեցումը, երբ Թուրքիայում երկրաշարժի պայմաններում սահմանը բացելով շտապում էինք հումանիտար օգնություն ուղարկել, բարեկամական Իրանին, որի հումանիտար օգնության շնորհիվ ենք նաև 90-ականներին ճգնաժամը հաղթահարել, դա դեռ չկա, եթե չկա։ Երկրորդ հարցը վերաբերում է Ադրբեջանի հետ բանակցություններին և Սահմանադրության փոփոխության պահանջին։ Գիտեք, տարիներ շարունակ մենք ասում էինք, որ Ադրբեջանի պահանջն է Հայաստանում Սահմանադրություն փոփոխելը, դուք հերոսաբար փորձում էիք հակադարձել այդ պնդումներին, հիմա արդեն մեր պնդումներին պիտի չհակադարձեք։ ԱՄՆ ազգային հետախուզական տնօրենի գրասենյակի զեկույցին պիտի հակադարձեք, եթե կարող եք, որ Իլհամ Ալիևի պահանջն է Հայաստանում փոխել Սահմանադրությունը։ Եվ տեքստը արդեն որ մամուլում հայտնվել է, պարզ է, որ ճիշտ այդ տրամաբանությամբ է գնում այդ փոփոխությունների նախաձեռնությունը։ Ես ուրիշ հարց ունեմ։ Բանակցությունների ընթացքում երբևէ արտաքին գործերի նախարարությունը բարձրաձայնել է Ադրբեջանի սահմանադրության փոփոխության անհրաժեշտությունը, որը կոնկրետ շատ ավելի ուղիղ տարածքային պահանջներ ունի իր բոլոր հարևաններից, բայց մեզ վերաբերող հատվածը Հայաստանի Հանրապետությունից։ Եթե չի բարձրաձայնվել, օրինակ, ինչու չի բարձրաձայնվել, այդ մի խաղաքարտից ինչու ենք հրաժարվել։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Տիկին Վարդանյան, հարգելի տիկին Վարդանյան, շատ ափսոսում եմ ձեր ժամանակը, որտեվ հիմա մի ամբողջ ելույթներ եւ փաստարկներ կառուցեցիք եւ հետո հարց ուղղեցիք դրանց հիման վրա, մինչդեռ երկու հարցի պատասխանն է շատ հստակ է։ Ես ափսոսում եմ ձեր ժամանակը, որ ասում եք, որ Հայաստանը բարեկամ Իրանին հումանիտար օգնություն չի ուղարկել, իսկ այն Թուրքիային ուղարկել է, ուզեմ ձեզ տեղեկացնել, Հայաստանի Հանրապետությունը հումանիտար օգնություն է ուղարկել Իրանի Իսլամական Հանրապետությանը հիմնականում դեղորայքի տեսքով։ Եվ այլ կերպ լինել չէր կարող, ես քիչ առաջ խոսում էի, թե ինչքան կարևոր են եւ ինչ եւ ընդհանրապես ոչ միայն այս պահին, դարավոր եւ հազարամյակներով, նույնիսկ պետություններից անդին երկու երկրների, երկու ժողովուրդները իրար այդպիսի անհրաժեշտություն չենք տեսել շեփորահարելու, բայց որ հարցնում եք, նաև պատասխանում եմ։ Երկրորդը սահմանադրության մասին։ Ուրեմն նայեք, Հայաստանի Հանրապետությունը եւ բանակցությունների ընթացքում, փակ դռների հետևում, եւ նաև հանրային, հրապարակային մի շարք առիթներով ասել է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ Ադրբեջանի համար որևէ խնդրահարույց, ամենայն դեպս տարածքային հավակնությունների տանող որևէ պնդում չկա։ Ավելին, մենք վավերացրել ենք մի փաստաթուղթ, որը հղում է անում, եւ դա սահմանադրական դատարանի եզրակացությամբ, հա, որը հղում է անում Ալմաթային, որը բացառում է տարածքային հավակնությունը իրար նկատմամբ։ Հետևաբար մեր սահմանադրական դատարանը, որը ի դեպ միակ մարմինն է աշխարհում, որը իրավասություն, ուղղակի իրավասություն ունի մեկնաբանել մեր սահմանադրությունը, հանդես է եկել պաշտոնական եզրակացությամբ, որ մեր սահմանադրության մեջ այդպիսի խնդիր չկա։ Միևնույն ժամանակ մենք ասել ենք նաև, որ եթե քաղաքական, լավ, իրավական ձևակերպումներից անդին, այնուամենայնիվ քաղաքական կամ որևէ այլ տեսակի կողմնակի այդպիսի տարածքային հավակնությունների տանող կամ այդպիսի եզրահանգում անող բան տեսնում է որևէ մեկը, ապա հավասարապես եւ գուցե ավելին այդպիսի բան կարող է տեսնել Ադրբեջանի սահմանադրության մեջ, եւ սա կրկին ասում եմ, եւ հրապարակային ենք ասել, եւ նաեւ բանակցությունների ընթացքում։ Բայց ուզում եմ նաև մի դիտարկման ձեր անդրադառնալ, Ադրբեջանի նախագահը պահանջում է։ Վերջին հանդիպումը, ես չգիտեմ հիմա ինչքանով է կոռեկտ, օրինակ, որ մասնափակ հանդիպման այդ տեսակ մանրամասներ ասեմ, բայց ուզում եմ ձեզ վստահեցնել, որ Ադրբեջանի պահանջ Հայաստանի Հանրապետության նկատմամբ չկա, բայց ուրիշ բան կա, սահմանադրություն փոխելու բան, ուրիշ բան կա, եւ սա էլ իրանք հանրային են ասում եւ չեն թաքցնում, ասում են, Երբ որ մենք ասում ենք մենք սահմանադրությունը չենք կարող քննարկել ձեզ հետ, դա Հայաստան-Ադրբեջան բանակցությունների թեմա չի, իսկ մենք սա բազմիցս ենք ասել եւ այստեղ էլ կարծեմ ես ասել եմ այս մասին, իրանք ասում են, հա, շատ լավ, դա մենք չենք բանակցում, ուղղակի ձեզ տեղեկացնում ենք, որ եւ չենք պահանջում եւ դա խնդիր չկա, լավ, ձեր ներքին գործն է, ձեր ներքին գործն է, բայց ձեզ տեղեկացնում ենք, որ քանի դեռ ձեր սահմանադրությունը այս ձևակերպումները ունի, մենք չենք պատրաստվում ստորագրել։ Սա իրանք հանրային էլ են ասել դա։ Եվ հիմա մենք սա ընդունում ենք ի գիտություն եւ ասում ենք լավ, ափսոս, բայց նույն ասացի բանում, հա, նախորդիվ ասացի տրամաբանությամբ։ Մենք էլ այդպես շատերն էլ են այլ խնդիրներ կարող են տեսնել, դրա լավագույն լուծումը, հասցեագրումը հենց այս տեքստի, այսինքն համաձայնագրի ստորագրումն է եւ վավերացումն է, որը բոլոր տարընթերցումների վերջ կդրեն եւ այլն։ Ինչևէ, այստեղ մեր պատկերացումները Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության պատկերացումները բաժանվում են իրարից եւ չեն համընկնում։ Եթե համընկնեին, մենք ստորագրած եւ գուցե հուսով եմ արդեն վավերացված էլ կլինեինք համաձայնագիրը։ Ներողություն եմ խնդրում։ Հա, այդքանը, կարծես ուրիշ բան, մի ինչ-որ նրբերանգ էլ կա, ուզում էի անդրադառնալ։ Կհիշեք։ Համեցեք, տիկին Վարդանյան, 2 րոպե։ Շատ լավ եք արել, որ Իրան հումանիտար օգնություն եք ուղարկել, ապրեք, լավ կլիներ հրապարականացնեք, հարցը չէր առաջանա արդեն։ Հարգելի լրագրողներ, ուշադրություն դարձրեք, ընդդիմությունը գնահատում է կառավարության։ Հա, պետք էր անել եւ բայց չեմ հասկանում էլի այդ տարբերակված մոտեցումը, որ այս մասը հրապարակայնացված չէր, որ մենք, այսինքն այդ հարցը առաջացել էր եւ այսպես հարց ու պատասխանին պարզվեց, բայց ինչևէ, լավ է։ Ձեր պատասխանը ավելի վատացրեց, ճիշտն ասած, իմ կարծիքով ձեր իրավիճակը, որովհետեւ գիտեք արդյունքում ինչ ստացվեց։ Ասում եք, մենք բանակցություններին բարձրացրել ենք Ադրբեջանի սահմանադրության փոփոխության հարցը, ու չոր փաստը այն է, որ սահմանադրության փոփոխության գործընթաց այնպես, ինչպես Ալիևն է պատկերացնում, կա մենակ մեր երկրում։ Եթե բարձրացրել եք ու արդյունքը էս է, ես չգիտեմ էլ, ավելի ճիշտ ելույթում արդեն կբնութագրեմ ինչի մասին է դա վկայում։ Եթե, բայց ֆիքսենք, որ արդյունքը ձեր բարձրաձայնելու այն է, որ Ալիևի պահանջած սահմանադրության փոփոխության գործընթաց հիմա կա մենակ Հայաստանում։ Ադրբեջանում որևէ անգամ խոսակցություն կամ քննարկում դրա մասին չկա։ Այ հենց էս էի ուզում ասել, տիկին Վարդանյան, որ միտքս ընդհատվեց, ուրեմն նայեք, ես ախր իմ ասածից ուրիշ հետևություններ պետք անել, պետք էր հետևություն անել այն, որ արձանագրված է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը չեն բանակցել եւ չեն բանակցում Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխության հետ որևէ կապ վերաբերելի որևէ հարց։ Դա Հայաստանի եւ Ադրբեջանի բանակցությունների առարկա եւ թեմա չէ։ Սա անհրաժեշտ է արձանագրել։ Հիմա վերադառնանք Հայաստանի սահմանադրության եւ այստեղ մեր պատկերացումներն Հայաստանի եւ Ադրբեջանի, որքանով է երկու երկրների սահմանադրությունները խոչընդոտ համաձայնագրի ստորագրման համար, տարբերվում են։ Սա արձանագրենք։ Հիմա վերադառնանք կոնկրետ Հայաստանի սահմանադրությանը։ Եվ էլի մենք Հայաստանի Հանրապետությունում նոր սահմանադրություն ընդունելու կամ սահմանադրական փոփոխություններ անելու անհրաժեշտության մասին խոսել ենք 2018 թվականի ժողովրդավարական հեղափոխությունից գրեթե անմիջապես հետո։ Դա մեր օրակարգն է։ Հիշում եք, կար ձևավորվել է հանձնաժողով, որը աշխատանքները դանդաղեցին կամ նույնիսկ ինչ-որ առումով քաղաքական առումով երկրորդ պլան մղվեցին Կովիդի համաճարակի, այնուհետև պատերազմի, այնուհետև դրանից բխած Հայաստանի Հանրապետության էական լուրջ ներքաղաքական ճգնաժամի, որը իր հերթին հանգեցրեց արտահերթ խորհրդարանական ընտրությունների եւ այդ ձեր կողմից բանի եւ ձեր կողմնակիցների կողմից փողոցներում իմ եւ իմ ընկերների ուրեմն բանի սպանության տեսարաններ բեմադրելու եւ այդ դրան հաջորդած բազմաթիվ ինչ իմ դեպքում ոչ միայն ներողություն սպանության տեսարաններ, բայց իմ մասնակցությամբ սպանության տեսարաններ բան անելու փորձը, այդ բոլոր բաները հասկանալիորեն ի՞նչն է այստեղ ծիծաղելի, լավ չեմ հասկանում ինչն է այստեղ։ Ասում եմ, իմ սպանության փորձն էր ծիծաղելին, թե այն որ ներքաղաքական ճգնաժամ էր, որ երկրում եղավ արտահերթ խորհրդարանական ընտրություն, այս սաղ դնեինք մի կողմ, ասենք լավ, էս ջանդամ, եկեք հələ սահմանադրության տեքստը, չնայած էլի շարունակվել են աշխատանքներ, ես խոսում եմ միայն դանդաղեցման մասին։ Եվ ի վերջո այդ տեքստի նախագծի սևագիր, ինչպես կարող ենք ասել, կա եւ շուտով կունենանք, քանի որ մենք իշխող կառավարող մեծամասնություն ենք, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, խորհրդարանական ուրեմն խմբակցության եւ այլ ֆորմատներով, ձևաչափերով, որ ինչպիսին որ անհրաժեշտ կհամարի, կունենա իր քննարկումները եւ դիրքավորումը, չէ որ դա քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջարկն է հանրությանը, այնուհետև անհրաժեշտ, եթե լինեն այդպիսի անհրաժեշտ շտկումներ, խմբագրումներ, դրանից հետո կներկայացնենք հանրության դատին։ Ինչ նախնդիրը որևէ կերպ չեմ հասկանում։ Դուք արդեն արձագանքել եք, այս արձագանքին իմ արձագանքն էր։